Ես Արշակն եմ, հայոց թագաւորների թագաւորը։ Նա, ով երբեք չխոնարհվեց պարսիկ շահանշահի առջև, ով դարեր շարունակ իր զորքերով թշնամուն վռնդեց Արտաշատի պարիսպներից։ Ես կորցրեցի գահը, բայց պահպանեցի իմ պատիվը։ Ես բանտարկված էի Անուշիրվան ամրոցում, բայց ոչ ոսկին, ոչ էլ շղթաները չստիպեցին ինձ ողորմություն խնդրել թշնամուց։ Իմ կյանքը օրինակ է այն բանի, թե ինչպես պետք է հայ իշխանը կանգնի մինչև վերջ, նույնիսկ երբ ամբողջ աշխարհը շրջվել է նրա դեմ։ Հիմա ես նայում եմ ձեզ, իմ հավատարիմ զինվորների սերունդներին, եւ սիրտս արիւն է կաթում։ Ներկայիս իշխանությունները, որոնց դուք հանդուրժում եք, հանձնել են Արցախը, մեր նախնիների ժառանգությունը։ Նրանք լիզում են նրանց ձեռքերը, ովքեր քանդել են մեր եկեղեցիները եւ ոտնակոխ արել մեր դրոշները։ Ես ամաչում եմ նրանց, ովքեր վատնում են իմ զինվորների արիւնով ողողված հողերը անվանել իմ հայրենակիցներ։ Որտե՞ղ է ձեր հպարտությունը, հայեր, որտե՞ղ է պատմության առջև տված երդումը։ Խելքի եկեք։ Ես չեմ փտել պարսկական զնդանում, որ